հերթական քարորյան է սկսել, հերթական նիստերը, արդեն ավանդույթ է դառնում։ Ավանդույթ է դառնում, երբ ընդդիմության ներկայացող, ընդդիմություն հանդիսացող, չգիտեմ, երբեմն տարբեր բաներ ներկայացող ֆրակցիաները բերում են նախագծեր, որոնց բովանդակությունը մեղմ ասած վիճելի են, և պոպուլիզմ բառը իսկապես տեղին է։ Ավանդույթ է դարձել հանդես գալ ժողովրդի անունից, ժողովուրդ։ Ուրեմն այսօր մենք լսում ենք ելույթներ Գևորգ Պետրոսյանից ողջամտության մասին, Նաիրա Զորաբյանի ձումբիների մասին, ԲՀԿ-ի մասին, որ դեմ է եղել նախկինին։ Լուրջ եք ասում, ժողովուրդ։ Ուրեմն մի ընդհատեք, հարգելի գործընկերներ, եկեք սահմանեց ռեգլամենտը չխախտենք, ազգային ժողովի օրենքանունակարգը հնարավորություն է ընձեռում բոլորին արտահայտվելու և պատգամավորներին հորդորում են կոռեկտության շրջագիծը չանցնել, և բոլորին է վերաբերվում։ Եվ կարելի է նաև ժամանակս ավելացնել, հարգելի վարող։ Ուրեմն այս պրակտիկաները բերեք դադարեցնենք, հարցեր, թե ով է ավելի մոտ ժողովրդին, նորից եմ հարցում, լուրջ եք ասում, ով է ավելի մոտ ժողովրդին, շատ լավ եք անում, մի ընդհատեք, ուրեմն ես կոչ եմ անում, հարգելի գործընկերներ, ամփոփեք ձեր։ Ուրեմն ակնհայտ է, որ մարտավարությունը ընտրված է սաբոտաժ անելու, մարտավարությունը ընտրված է հասարակության տարբեր շերտերի ականջին հաճելի, միգուցե ձեռք տվող, օգտակար որոշումներ բերելու, որոնք իրենք էլ չեն պատկերացնում, թե ինչպես են իրականացվելու, հետո պրոֆեսիոնալիզմի մասին են խոսում։ Հարգելի գործընկերներ, չեմ կարող փոքր ակնարկ չանել, մասնավորապես ներկայացնելով, որ ազգային ժողովը դա բազմակարծության ամբիոն է, և թե խորհրդարանական մեծամասնության, թե ընդդիմության համար կարծիքները պետք է ընկալելի և ընդունելի լինեն, բայց երբ որ դրանք կարծիք են, ոչ թե իրենց մեջ գնահատականներ են պարունակում, որովից է գնահատական չի ուշանալու, և այդ գնահատականը, որ ուզում եք ներկայացնել որպես պոպուլիզմ, այնինչ է, եթե ոչ պոպուլիզմ, ձեր կողմից ներկայացված այս ամբողջ խոսակցությունը։ Հարգելի գործընկերներ, այո, պատգամավորները իրավունք ունեն ժողովրդի անունից խոսալու, պատգամավորներն են ժողովրդի ձայնը բերում խորհրդարան, և այս բարձր ամբիոնից մենք անկաշկատ ներկայացրել ենք, ներկայացնում ենք և ներկայացնել ենք ժողովրդի խնդիրները, ամենակնճռոտ և ամենացավոտ խնդիրների մասին երբեք կաշկանդված չեք եղել խոսալու, թե նախկինում, թե հիմա, թե հետագայում։